Ես պաշտոնական գրություն եմ ուղարկել Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանին, այն հիմնական շեշտադրումներով, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հաստատությունները քաղաքական հաստատություններ չեն, նրանք չեն զբաղվում քաղաքական հարցերով, տարածքային հարցերով, անկախ հաստատություններ են, որոնք բացառապես կենտրոնացած են մարդու իրավունքների պաշտպանության հարցերով զբաղվելու գործառույթների վրա, եւ այս առումով մատնանշել եմ, որ չափազանց կարեւոր է, որպեսզի մեր երկու պետությունների այդ հաստատությունները, նման ապակաղաքական հաստատություններ, ունենան պատշաճ հաղորդակցություն եւ փորձեն լուծել առաջացող հումանիտար եւ մարդու իրավունքների հետ կապված խնդիրները։ Այս պահին դեռևս այս մասով արձագանք չկա, բայց ես ինքս փորձում եմ նաեւ շարունակել հնարավոր ուղիները փնտրելը այս հարցի առնչությամբ եւս լուծումներ գտնել համար։ Հաշվառնելով նաև հաստական տվյալները, որը ունի ձեր գրասենյակը իր ձեռքի տակ, եթե Հայաստանը, Ադրբեջանը, Արցախը ճանաչի Ադրբեջանի մաս, այս դեպքում Ադրբեջանը պատրաստ է անվտանգության երաշխիքներ տալ Արցախի ժողովրդին, ինչի մասին խոսվում է, այդ ինչ անվտանգության երաշխիքներ կարող է տալ մի պետություն, որը անընդհատ ատելություն է քարոզում հայերի նկատմամբ, բացի դրանից գործնականում հողի վրա պարբերաբար սադրանքներ է իրականացնում, կրակոցներ արձակում, մի խոսքով ագրեսիվ վարքագիծ դրսևորում։ Հիմա ձեր կարծիքով ռեալ է, որ անվտանգության երաշխիքներ Արցախին կարող են տրվել։ Մի անգամ էլ շեշտեմ, որ դա միայն իրավական հարթությունում լուծող հարց չէ, դա նաև քաղաքական հարթությունում լուծման ենթակա հարցադրում է։ Ես չեմ կարող միանշանակ հայտարարություն անել այն մասին, թե արդյոք միանշանակ կարող է տալ անվտանգության երաշխիք, թե չի կարող տալ անվտանգության երաշխիք, բայց մարդու իրավունքների հետ կապված խնդիրները միանշանակ է, որ պետք է լուծված լինեն։ Այսինքն մենք չենք կարող ունենալ իրավիճակ, երբ հումանիտար խնդիրները, մարդու իրավունքների հետ կապված խնդիրները լուծում չեն ստացել, եւ այդ իրավիճակում ենթադրենք, որ մենք չենք շարունակելու բարձրաձայնել այդ խնդիրները։ Իսկ ինչ վերաբերում է նրան, թե ով հաստատակամությամբ ինչ կարող է երաշխիքի տեսանկյունից տալ կամ չտալ, պաշտպանը ինչի կհանգեցնի Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելը։ Հարգելիներս, հարգելի սիրելի լրագրողներ, իրականում ոչ միայն Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելը, շատ այլ քաղաքական երևույթներ տարատեսակ հետևանքների կարող են հանգեցնել։ Ես որպես մարդու իրավունքների պաշտպան, Արցախը հայերը կարող են Ադրբեջանի գազում ուղղակի գոյատևել, զուտ ֆիզիկապես, ֆիզիկական անվտանգություն իրենց ո՞նց կարող է տալ, այդ ինչ միջազգային երաշխիքներ պիտի լինեն, որը երաշխիքները տրվեն, այսինքն ինչ միջազգային մեխանիզմ պիտի լինի, եթե ոչ միջազգային, օրինակ Ադրբեջանի սահմանադրությանը համաուժ պիտի այդ երաշխիքները տրվեն, ինչ ինչպես է լինելու, դուք օրինակ հետաքրքրվում եք, եւ ձեր ունեցած փաստական տվյալները ինչի մասին են խոսում, եկեք վերանանք, որ դուք գլխավոր դատախազի ընկերուհին եք, այս իշխանության մտերիմն եք, զուտ ձեր ունեցած փաստերը այս պահի դրությամբ ինչի մասին են խոսում։ Կներեք, այս պահին Ադրբեջանը չակեր տալու։ Կներեք, նախ, եթե զրուցում ենք էթիկայի եւ կորրեկտության շրջանակներում, չգիտեմ թե որտեղից այն գնահատողական դատողությունները իշխանությունների մտերիմ լինելու եւ այլնի վերաբերյալ, որտեղից են այդ տեղեկությունները ձեզ հասել կամ ինչու եք նման գնահատողական դատողություններ անում, նման հարցադրում ինձ ներկայացնելիս, ես կխնդրեմ բոլոր լրագրողներին պահպանել էթիկայի եւ կորրեկտության սահմանները ինձ հարցեր ուղղելիս, սա մեկ, եւ երկրորդը կներեք, իսկ դուք իմ մանդատի շրջանակներին վերաբերելի հարց եք հիմա ինձ տալիս։ Շրջանակներում վերաբերելի հարցը, պատկերացնում եք Արցախը Ադրբեջանի կազմում, ես կպատասխանեմ, ինչ ճակատագիր եք պատկերացնում Արցախային համար, կներեք, ես կպատասխանեմ ձեզ, քանի որ նաև շտապում եմ, կպատասխանեմ ձեզ իմ մանդատի շրջանակներին վերաբերելի պատասխան ենթադրելու տեսանկյունից։